Սլամ բարի բոլորին, դուք գտնվում եք Monte Gamer ալիքում։ Այսօր ես խաղալու եմ ինչ խաղալու ենք մեկը կապելկա, էսի չեն խաղա որ ասում էս մեգա յաշիկի խաղն է, նոր բան են ավելացել պերսոնաժ Վենդի անունը ու պատկերացնում եք իրա 11 ուժը ընդհանուր 4000-ը պատկերացնում եք հեսա այսօր մտա Կայնեք իրան փորձարկում ենք հեսա, տեսեք։ Հեսա։ Ոնց տեսեք։ Ու բան է, էլի կյանքեր կա։ Լավ, մենք էլ գնանք մեր առաջին խաղին։ Ես Էդգար եմ դնելու նորից։ Ասում եմ նորից, այսինքն Էդգարով եմ էլի խաղում։ Ինչի՞ չի դնում։ Բա մեր թիմի ավագը ինչու չի դնում։ Էն սաղ պերսոնաժները ունի, ժողովուրդ։ Օ, մեկը տրեց։ Հեսա կմի... Լավ, ուզում էի ասել, հեսա կմիանամ, բայց արդեն դրեց։ Ժողովուրդ, բայց ասում եմ Վենդին էլ ա ոնց որ ուժեղ, տենանք կարանք անենք արդյոք, թե ոչ։ Ու բոլորինս 7400 ա։ Արդեն առաջ են անցնում հաշվի մեջ սաղ վատով։ Ես Էդգարը ոնց որ վերջին պահերին լավ եմ խաղում երևի։ Երևի էլի։ Փաստորեն ճիշտ էի ասում, լավ եմ խաղում։ Պետք ա ստեղ ուշադիր լինել։ Մեկը պետք ա ուշադիր գոնե լինի, լավ ա ուլտեն օգտագործեց։ Օ, Էմզին եմ սպանում, Էմզին եմ սպանում, բայց ես պետք ա թռնեմ։ Ու օй, մոռացել էի ես սրա մասին, որ ստեղ են ծնվում։ Давай։ Ապրի մեկը։ Գնացեք պահկվեք։ Գնում ենք երևի պահկվելու։ Այստեղ պահկվածն է։ Օ, պետք է թռնել։ Հոս Ժողովուրդ, էս ինչ ա կատարվում, ուղղակի էսի բանը, ուժեղ խաղ ա։ Ես որպես ըստեղ թիկնապահ կկայնեմ, թիկնապահ էլի։ Ու ըստեղ սպանում ենք 14-ով, 15-ով 0 ա, ու ավարտվեց մեր խաղը։ Ու մի մեգա յաշիկը արդեն հաղթել ենք, այսինքն ասում եմ հաղթել ենք։ Հեսա երկրորդ խաղն է խաղանք, հեսա կմիանամ։ Մեր խաղը արդեն սկսված է երկրորդ։ Ու օ, թուրք կա։ Ես արդեն թուրքի սպանի։ Օ, ստեղ էլ Էդգար կա։ Այ փաստորեն Էդգարը չէր սպանել Կոլտը։ Էս թուրքին կայնենք սպանենք։ Օ, չես Էդգարը ինչ ուժեղ ա։ Այ, հաջորդ խաղը երևի Դինամայք դնեմ կամ Էդգար նորից։ Տոփ։ Հələ կայնենք շորտ, էս Էդգարի մի ձև հազիվ սպանենք մեկը։ Էս Վենդին կայնի, եթե սպանեմ, ապրին։ Արդեն կարեցանք, հաղթենք, տեսնենք մեզ ինչ ա տալու։ Շորտ, որտեղ սեղմում։ Երևի աչքին սեղմեմ, լավ բան ա տալի, ասի չէ 8։ Հա, քիչ էր մնում մոռանայի։ Անպայման չմոռանաք բաժանորդագրվել իմ ալիքին ու լայքեք իմ վիդեոները։ Դուք իմ ձեր լայքով կօգնեք, որ ինձ լավ բան տա։ Փակ աչքերս։ Ա, դե լավ էլի։ Կարամ ասեմ նորմալ սկին է։ Հեսա, Կարող է էս մի քանի օրից ունենամ։ Նենց հա 21, 20 օր ունենք։ Ժողովուրդ, նայեք, ես հենց որ մեգա այս բոլոր բիլեթներով խաղամ, հենց որ բան անեմ, երկու մեգա යաշիկ, այս մի մեգա යաշիկով խաղամ, այդ մեկը հաղթեմ, հետո մեգա යաշիկները երբ որ բացելուց ելնեմ, այդ ժամանակ կմիանամ։ Հիմա ես նորից բացում եմ մեգա යաշիկ, բայց ափսոս մեկ հատ։ Դուք չեք, մի հատ չեմ բացել, շատ է, հիմա ձեզ թվում է կարճ է, բայց երկար է։ 7 6։ Ափսոս բան չտվեց, լիքը կոպեկ տվեց։ Լավ, ժողովուրդ ջան, այսօր այսքան է, ցտեսություն։